Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել լուսաբանելու մեր խոսքը։ Ես ուզում եմ ասել, որ արդեն մոտ մեկ ամիս է, երևի մի քիչ ավելի, լավ չեմ հիշում, որ մենք, մեր կուսակցությունը ստացել է պետական գրանցում, միասնական ազգային սահմանադրական կուսակցությունը, ինչի մասին պարոն Ասլանյանը ազգային ժողովում հանդես եկավ հայտարարությամբ, եւ մենք արդեն կարող ենք մասնակցել ընտրություններին, կարող ենք չմասնակցել, կախված մեր այսպես կոչված տրամադրություններից, ցանկություններից եւ հնարավորություններից, բայց մենք որոշում ունենք, որ մասնակցելու ենք առաջիկա ազգային ժողովի ընտրություններին, ձևաչափի մասին դեռ հստակ որոշում չունենք, մենք բանակցում ենք որոշ կուսակցությունների հետ, եւ եթե գտնվեն համագործակցության եզրեր, ապա մենք նախընտրում ենք ընտրություններին գնալ, այսպես կոչված, այլ կուսակցությունների հետ միասնական դաշինքով, բայց ոչ դաշինքային, դաշինքային տրամաբանությամբ, բայց ոչ դաշինքով, այլ մեկ կուսակցական ցուցակով, որպեսզի կարողանանք ավելի հեշտությամբ հաղթահարել շեմը խորհրդարանում հայտնվելու, ինչպես գիտեք, դաշինքների դեպքում 8% է, հետո ավել տոկոս, իսկ կուսակցական ցուցակների դեպքում 4%։ Նախ մինչև խոսքը սկսել, հիմնական խոսքը սկսել նաև, ես ուզում եմ ասել, որ ՄԱՍ կուսակցության վարչության անունից մենք ցավակցում ենք Իրանի եղբայրական ժողովրդին կրած կորուստների համար, անվերապահ դատապարտում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի բարբարոսական հակամարտկային գործողությունները Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ։ Վստահ ենք, որ Իրանի իսլամական եղբայրական եւ հերոսական ժողովուրդը պատվով դուրս կգա այս արհավիրքից։ Այնուհետև ես ուզում եմ կարճ ներկայացնեմ այն իրավիճակը, որ այսօր տեղում գոյություն ունի մեր քաղաքական դաշտում։ Արդեն ձևավորվել են մի քանի դաշինքներ, որոնք հայտարարել են, որ գնում են ընտրության, եւ դա շատ լավ է, որ ձևավորվել են, եւ զգացվում է նաեւ, որ այդ դաշինքների, որոշ դաշինքների մոտ հենց այն տրամաբանությունն է գործում, որ գնան կուսակցական ցուցակներով, որպեսզի հաղթահարելիության գործակիցը ավելի բարձր լինի։ Պատկերացրեք, եթե կուսակցությունները միավորվում են եւ գնում են դաշինքային տրամաբանությամբ, դաշինքով են գնում ընտրությունների եւ պետք է հաղթահարեն 8% շեմը, եւ այնպես է ստացվում, որ իրենք հավաքում են 7.9% ձայն, այսինքն չեն հաղթահարում 8% շեմը, բայց իրանք գործում են ընդդիմադիր դաշտում։ Հետևաբար 7.9%-ից ամենակիչը 4, 4.5%-ը կգնա իշխող քաղաքական ուժին, որպես փոշիացված տարբերակ։ Իսկ երբ որ դու Աստված չանի չես հաղթահարում 4%-անոց բարիերը եւ հավաքում ես, ասենք թե 3.9% ձայն, այդ դեպքում մոտավորապես 2% կարող է գնալ իշխանական, այսպես կոչված ձայների պաշարին, ինչը շատ անցանկալի է։ Հետևաբար այդ տրամաբանությունը փառք բոլոր ընդդիմադիր կուսակցությունները լավ պատկերացնում են եւ այդ ձևով են առաջնորդվում։ Ինչ ունենք այսօր։ Այսօր մենք ունենք Հայաստան դաշինք, այսօր մենք ունենք մեր ձևով շարժում, ՀԱԿ-ը ունենք, Գագիկ Ծառուկյանի շուրջ հավաքված ուժերը ունենք, ունենք մեր միասնության թևեր շարժումը եւ էլի կան կուսակցություններ, որոնք դեռ գտնվում են այդ խմորումների մեջ միավորվելու կամ ճշտելու իրենց ձևաչափը ընտրությունների մասնակցելու։ Քաղաքական դաշտը հիմա ոնց է զարգանում, այսօր ոնց է զարգանում։ Մեր ձևով շարժումը իրենից ներկայացնում է ռեալ, երևի թե ընդդիմադիր դաշտում առաջին դիրքերում գտնվող, առանց այդ բաների հետ, սոցհարցումների, բաների եւ այլ եւ այլ, մեր պատկերացումներով իրենք գտնվում են, առաջատար դիրքերում են գտնվում եւ հետեւաբար ներկայացնում են այդ իմաստով լուրջ այլընտրանքային հատված իշխանության նկատմամբ։ Ինչ կարող է տեղի ունենալ։ Հավանական երկու սցենար։ Առաջին սցենարը, որը քիչ հավանական է, իհարկե, բայց կարող է տեղի ունենալ։ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը փոխանցում է Սամվել Կարապետյանին։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը կդառնա մարդկության պատմության մեջ բոլոր ժամանակների, բոլոր պետությունների ամենահզոր, ուժեղ քաղաքական, պետական գործիչներից մեկը։ Նորից եմ ասում, սա քիչ հավանական տարբերակն է, բայց ոչ զրոյական արժեքով։ Երկրորդ տարբերակը՝ Նիկոլ Փաշինյանը սպասելու է որոշ ժամանակ եւ տեսնի, թե մեր ձևով շարժման շուրջ ոնց է կոնսոլիդացվում հասարակությունը, այսպես կոչված ընդդիմադիր ընտրազանգվածը, եւ անհրաժեշտ քայլ կատարի։ Այդ մաքսիմալ կոնսոլիդացումից մի պահ առաջ կատարի անհրաժեշտ քայլ։ Անհրաժեշտ քայլը ո՞րն է։ Կամ եթե համընկնում է կուսակցություններին կամ ուժերին որպես ընտրարշավի մասնակցելու իրավունք ստանալու գրանցման պահին չգրանցեն, կամ նույնիսկ մայիսի 15-ին, մայիսի 20-ին դուրս հանեն քաղաքական պայքարից եւ մեր ձևով շարժումը չհասնի հունիսի 7-ին։ Այսինքն չգրանցելով դուրս հանեն։ Մի տարբերակ, եթե մեր ձևով շարժման պիկը կլինի առաջիկա մի ամսվա ընթացքում, մինչև գրանցումները, ապա այդ չեն գրանցի ուղղակի, իսկ եթե այդ պիկը չզգացվի իշխանական շրջանակների կողմից, հատուկ ծառայությունների կողմից, եւ այդ պիկը զգացվի մայիսի 10-ին, ապա 15-ին, մայիսի 20-ին, մայիսի 30-ին, ասենք ընտրություններից մի քանի օր առաջ, քվեարկությունից մի քանի օր առաջ դուրս կհանեն այդ ուժին ընտրապայքարից, Մոլդովայի տարբերակով, հայտնի տարբերակով։